Բարձրագույն սարգելի գործընկերներ, պարոն Պապոյանը ներածական խոսքով կսկսի մեր ճեպազրույցը, այնուհետև հնարավորություն կունենanak հարցեր ուղղել։ Բարև ձեզ։ Նախ ուզում եմ նշել, որ բնակարաբար անցնող շփոթված համալ ամենակարևոր իրադարձությունը խորհուրդարանում եւ խորհրդարանից դուրս բնակարաբար 2023 թվականի պետական բյուջեի քննարկումներն էին, որոնք ինչայտ դրան նախորդել էր մշտական հանրաժողովներում համատեղ քննարկումները։ Եթե կարճ մի քանի բառով նշենք, ապա 2023 թվականի պետական բյուջեն իր ծավալներով Հայաստանի պատմության մեջ ամենամեծ պետական բյուջեն է, ծախսային մասը մոտ 2.6 տրիլիոն դրամ կամ ավելի քան 6.5 միլիարդ դոլար, եւ դա նախորդ տարվա պետական բյուջեի ծախսային մասի համեմատ մոտ 19% ավելացել է, եւ դրա հաշվին մենք կարողացել ենք մոտ 50%-ով ավելացնել մեր պաշտպանության ծախսերը։ 12%-ով ավելացնել սոցիալական ծախսերը, այդ թվում դուք գիտեք, որ Ուլիս ամսից կեսաթոշակները կբարձրանան եւ դրա հաշվին Միչին կեսաթոշակը 50-ից մոտավորապես 44500 դրամից կբարձրանա ոչ ավելի քան 50000 դրամի, այսինքն մենք կարող ենք 23 թվականի կեսից արդեն ունենանք Միչին կեսաթոշակը 50500 դրամի, մոտավորապես այդքան։ Հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը 68000 դրամից կդառնա 75 ձեր դրամ եւ տասնյակ հազարավոր հայաստանի քաղաքացիներ ընդ որում ոչ միայն պետական այլ նաեւ մասնավոր հատվածում աշխատող նրանց աշխատավարձերը կբարձրանա կբարձրանա նաեւ բազային աշխատավարձը 66160 դրամից հասնելով 83200 դրամի ինչը նույնպես նਹਾորությունը տալու հազարավոր պետական համակարգում աշխատող քաղաքացիների աշխատավարձերի բարձրացում իհարկե այնտեղ տարբեր մեթոդաբանություն կա բայց մեծ ով ավելի քան 10%-ով աշխատավարձային բյուջեն ավելանուն, այսինքն ավելի ցածր ստացողի մարդկանց աշխատավարձը ոչ միայն 25%-ով կավելանա, շատ բարձր ստացողներին կարող են նաև ընդհոփ չավելանալ, այսինքն մենք փորձել ենք նաև սոցիալական խնդիրները այդ համատեքստում մեղմել, եւ իհարկե ես նաեւ կարեւոր եayım արտկային կապիտալի զարգացման եւ տնտեսական զարգացման ուղղող ֆինանսական միջոցների ավելացումը, մասնավորապես կրթության, առողջապահության եւ կապիտալի ներդրումների ծախսերի ավելացումը եւ եկող ավելացում տարի մենք սկսում ենք Սյունիքի մարզում հյուսիս հարավճ ավտոճանապարհի կառուցման աշխատանքները եւ այս տարի կավարտենք մոտ 100 դեպրոցի եւ մանկապարտեզի շինարարությունները եւ եւս մոտ 100-ի շինարարությունը եկող տարվան թածում կավարտենք եւս շատ կարճ այսքանը Շատ լավ անցնենք հարցերին խնդրեմ Ազատություն ռադիոկայան Ես կուզենայի ձեր գնահատական Վարչապետ Փաշինյանը երեք հայտարարել, որ Հայաստանն առաջարկել է Ադրբեջանի հետ խաղաղության շրջանակային պայմանագիծ ձեռագրել, որովհետև դետալացված համաձայնագրի դեպքում կարող ենք դժվարություններ ունենալ։ Ինչ է սա նշանակում, ինչ սկզբունքների շուրջ կարող է լինել այդ շրջանակային համաձայնագիրը, արդյոք դրանցում պետք է լինի կետ, որ Ադրբեջանը պետք է դուրս գա Հայաստանի օկուպացված տարածքներից, եւ արդյոք այդ շրջանակային համաձայնագիրը դուրս է մնալու այդ վիճահարույց որոշ հարցեր ու վերջчокը բերի խախաղության։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, megenabanutseune vor shorjanakanayin payamnagri debpkum khntraharuic hartsere durs en mnalu, yes chem kisum ait motetsumun vorov otov meng petke hasseagrenk bolor khntirnere, khoske varchapeti nra masiner vor kani vor detalayin hartseri shurj այս պահին դժվար է ադրբեջանի հետ պայմանավորվածություն ձեռք բերել եւ հետեւաբար գործընթացները ուրեմն ձգձգվում են ինչի իր հետ բերում է նաեւ ինչու՞ չէ ընդդուք մինչեվ էսկալացիայի ուրեմն ռիսկեր մենք նման առաջարկով հանդես ենք եկել բայց սա ամենևին դեռ չի նշանակում որ այս ճանապարով գնալու ենք մենք գիտենք որ ադրբեջանական կողմը ըստ պարբերաբար հա ապակարոցողական քաղաքականության հետևանքով վիժեցնում է մի շարք գործընթացներ խոսքը գնում է ընդհանուր ուրեմն կարմիր գծեր ֆիքսելու ընդհանուր խնդիրները հասցեագրելու մասին, ինչի հիմքի վրա նոր կկարողանանք առաջ շարժվել, բայց ça առաջարկ է, որը մեր կողմից է հնչել, մենք դ, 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 պետք է դեռ հաշվանանք բանակցային գործընթացում, ça ինչ, ուրեմն զարգացում է ունենում եւ ըստ այդմ առաջ շարժվենք, բայց գալմիր գծերը եւ ընդհանուր գալմիր գծերը ըստ էության ֆիքսված են, մենք ասել ենք, որ ուրեմն են, 20 829800 քառակուսի կիլոմետր սուվերեն տարածքը մեծամար կարմիր գիծը դուք նշեցիք որ այնտեղ պետք է կետ լինի որ ադրբեջանական զորքերը դուրս գան ըստ էությամենք մենք ֆիքսում ենք որ սուվերեն տարածքը կարմիր գիծը դա ինքնին արդեն նշանակում է որ հայաստանի հանրապետության այս բահին սուվերենտ տարածքում գտնվող ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան ելման դիրքերին ընդհոփ մայիսի 12-ից մայիսի 11-ից սկսած նախորդ տարվա։ Սրա մասին են խոսքի եւ մենք փորձում ենք ուրեմն հաստիագրելով խնդիրները, փորձելով ճկուն լինել հնարավորինս բանակցային գործընթացում, առաջ շարժվել նաեւ բնականաբար մեր միջազգային գործընկերների աջակցությունն ակնկալելով, նվազեցնել մեր սահմաններին, լեռնային Ղարաբաղի ուրեմն եւ ադրբեջանի շփման գծում էսկալացիայի ռիսկը եւ հետագա զարգացումներն էլ արդեն ըստեյության թե արտաքին գործերի նախարարությունը թե անվտանգության խորհուրդը թե ինքը վարչապետը բոլոր զարգացումների մասին մեր հանրության հետ հնարավորինս մանրամասն փորձում է գիսվել շնորհակալություն եթե ավելացնի